Այս շաբաթվա թողարկումը սկսենք թերևս ռուս-թուրքական հարաբերություններում, այսպես ասած, սառույցի կոտրվելուն անդրադառնալով։ Քանի որ մեր դաշնակցի ու պայմանական հակառակորդի հարաբերությունները անցած 7 ամիսներին մեզ շատ են չարչարել։ Այս թեմայի շուրջ իրանագետ Վարդան Օսկանյանն է ուշագրավ մեկնաբանություն թողել իր Facebook-յան էջում, մասնավորապես նշելով. Իրանցի պաշտոնյաներից մեկը մի անգամ ասաց. Չնայած պատժամիջոցները հանվել են, բայց մենք միևնույն է աշխատելու ենք այնպես, ասես դրանք հիմա էլ կան։ Առակս ինչ կցուցանե։ Թուրքիան և Ռուսաստանը բարելավում թե փչացնում են հարաբերությունները, մեզ առանձնապես չպետք է ոչ ուրախացնի, ոչ էլ հուսահատեցնի։ Մենք միևնույն է, պետք է աշխատենք տեսականորեն ամենավատ պայմանների ռեժիմով։ Մարդու իրավունքների նախկին պաշտպան Կարեն Անդրասյանը իր Facebook-յան էջում տեղադրել է Հռոմի Ֆրանցիսկոս առաջին Պապի անընդհատ ընտանիքի արտագաղթողների ու իրավապահների կողմից Ժրայր Սեֆիլյանի բերման ենթարկելու լուսանկարներ։ Դրանք մեկնաբանել այսպես. Հռոմի Սպիտակ ու Բարի Պապն եկավ, գնաց, բա հիմա ինչ ենք անելու։ Էլի մնացինք մեր հազար ու մի սև ցավով, բազմաթիվ չար իշխանավորներով, սոված ժողովրդով, քաղ հալածյալներով, Գյումրու անօթևաններով, անվերջանալի արտագաղթով, Արցախի զոհերով ու Կազանի համաձայնագրով։ Անցած շաբաթ ազգային ժողովում արտահերթից էր հրավիրվել, որի օրակարգում ընդգրկված է նաև նոր ընդունված ընտրական օրենսգրքում փոփոխություններ անելու նախագիծը։ Ինչպես գիտենք, այդ քննարկումների ժամանակ սկանդալային ելույթով հանդես եկավ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը և փոքրիկ գժտություն ունեցավ ազգային ժողովի երկու կին պատգամավորների՝ ՕԵԿ խմբակցության ղեկավար Հեղինե Բիշարյանի և ԲՀԿ խմբակցության նախագահ Նաիրա Զորաբյանի հետ։ Այս միջադեպի կապակցությամբ ԲՀԿ մամուլի խոսնակ Վանիկ Էլիզբարյան իր Facebook-յան էջում գրառում է կատարել, որտեղ նշում է. Այսօր ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանի, Հեղինե Բիշարյանի և Նաիրա Զորաբյանի միջև տեղի ունեցած միջադեպից հետո լրագրողներից զանգեր եմ ստանում, որով խնդրում են մեկնաբանեմ։ Ի պատասխան գործընկերներից հարցին կպատասխանեմ կարճ։ Տեղի ունեցածին պետք է վերաբերվել նորմալ, ոչ մի հատուկ բան տեղի չի ունեցել, ընդամենը 3 կնոջ բանավեճեր։ Զարգացնելով այս թեման ներկայացնենք նաև հեռուստամեկնաբան Արմեն Դուլյանի ամենամեծ հայհոյանքը վերտառությամբ գրառումը, որը հեղինակը թողել էր իր Facebook-յան էջում։ Դուլյանը գրում է. Ամենամեծ հայհոյանքը, պատրաստ ենք համագործակցել ցանկացած քաղաքական ուժի հետ, մի հազար անգամ լսել ենք սա ընդդիմադիր բոլոր կուսակցություններից, բայց հիմա լսում եմ խորհրդարանական ռազմորկան ու հասկանում, որ իշխանությունների հետ համագործակցելու մեղադրանքը իրականում ընկալվում է որպես ամենալուրջ հայհոյանք։ Հետ պարբերականի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյանը շարունակում իր հետաքրքիր և ուշագրավ մեկնաբանություն դիտարկումները Facebook-ում։ Այս անգամ Բաղդասարյանն անդրադառնում է Հայաստանից ապօրինի արտահոսող փողերին ու պետական չինովնիկների անտարբերությանը և նշում. Ինչքան ժամանակ են կորցրել ու երկրին առաջ տանելու փոխարեն հետ են գլորել։ Այնքան տեսանել են երկրի զարգացման ուղիները, այնքան տեսանել են այդ քայլերը։ Իսկ հիմա նայեք, միջակայությունները դարձել են մեզ իշխանավոր։ Ոչ տնտեսությունից են բան հասկանում, ոչ ժողովրդի վիճակից են տեղյակ, իրականությունից կտրված, ուղեղները միայն իրենց փողերի վրա կենտրոնացրած։ Ու երբ միջազգային կառույցները իրենց զեկույցներում արձանագրում են, որ Հայաստանից տարեկան մոտ 900 միլիոն դոլար է դուրս գալիս, դա ճիշտ է։ Ռուսաստան, ԱՄՆ, Չեխիա, Ավստրիա, Մեծ Բրիտանիա ու տարբեր ուղղություններով հոսող փողերը դառնում են անշարժ գույք, զանազան բիզնեսներ։ Նրանց այս երկիրն ընդամենն իրենց բիզնեսի համար է անհրաժեշտ։ Այս երկրի հետ ոչ մի ուրիշ առնչություն, իսկ ժողովրդի հետ ոչ մի ընդհանրություն չունեն, ու նրանք մտածում են, թե իշխանությունը հավերժ է, որ իրենք միշտ ձիերի վրա են լինելու, միշտ վերևում, բայց չարաչար սխալվում են, նրանք չեն պատկերացնում իրենց անկումը, նրանք իրականությունից 1000 կիլոմետր հեռու են, բայց բնության մեջ օրենքներ կան, որոնց շրջանցելն անհնար է։ Տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանն էլ անդրադարձել է Վերին Լարսի անցակետի փակվելու փաստի առջև հայտնված Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատագրին ու նրանց խնդիրներով զբաղվելու պետական մարմինների հավաստիացումներին։ Նա Facebook-ում գրել է. Նոր ԱԳՆ-ի հաղորդագրությունն եմ կարդում Վերին Լարսի փակման պատճառով փաստի առաջ կանգնած ՀՀ քաղաքացիների պահով։ Իբր քայլեր են ձեռնարկում, ես են անում, են են անում, դո ոչ մի բան էլ չեք անում դուք։ Կոնկրետ փաստ, իմ ծանոթներից մեկը սեփական մեքենայով Ռուսաստանից չի կարողանում հետ գալ, որովհետև Լարսը փակ է։ Նովորոսիսկի նավահանգստից էլ մարտատար մեքենաները Լաստանավով չեն տեղափոխում, բայց հարցը այս չի, այլ ոչ կոմպետենտությունը։ Մինչև այդ ինֆորմացիան ճշտեցինք, օրվա կեսն անցավ։ Զանգում ես տրանսպորտի նախարարություն, ասում են, մենք այդ հարցով չենք զբաղվում, զանգեք այն։ Զանգում ես այն, հարցը լսում են, համարդ վերցնում են, որ զանգեն ու մնում ես սպասելով։ Գյուղ նախարարությունից ասում են, զանգեք սպայկա, սպայկայում հեռախոսին չեն պատասխանում։
Իսկ տեղեկացման հարցում ձեր վրա հույս դնել չի կարելի, ուր մնաց կոնկրետ օգնություն։ Այսքանն ենք առանձնացրել այս շաբաթվա թողարկման համար։